Պետակերնի կոմուտերի կոմիտեի հետակարության եւ օպերատիվ հետախուզության վարչություն տեղեկությունները ինստացվել այն մասին, որ Հայաստանի Հարավպետության տարբեր մարզերում եւ Երևան քաղաքում վաջարվում են եղծ աքսիզային դրոշմանիչներով դրոշմավորված միաժամանակ ապրանքանշի եղծված սცხախոտներ։ Պետ հետակերության եւ օպերատիվ հետախուզության վարչությունը դեպքի արդի դառնարկել է համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Մասնավորապես հետաքնության եւ օպերատիվ հետախուզության վարչության աշխատակիցները Երևանում, ինչպես նաեւ մարզերում՝ այլ աճախ առևտուր իրականացնող 3 տնտեսվարող սուբյեկտի գործունեության հաստաներում բացահայտել են ընդհանուր առմամբ 1274 դուպ արերևույթ կեղծ акտիզային դրոշմանիչներով դրոշմավորված եւ ապրանքանիշի կեղծած ծխախոտների վաճառքի փաստեր։ Ձեռնարկաս միջոցառումների artigo-ն բացվել է, որ նշված տնտեսվարող սուբյեկտները կեղծ акտիզային դրոշմանիչներով դրոշմավորված ծխախոտները ձերքին վերել առանց համապատասխան ուղեկցող փաստաթղթերի այդ ապրանքանիշը ներկայացնող պաշտոնական ներկայացուցիի մեծաճակ կներից անհամեմատ է ժանգներով եւ իրացնում են մանրածախ առաքրոց զբաղվող տնտեսվարող սուբյեկտների մոտ արկա տղալ ապրանքանիշի վաճառվող կներից ավելի ծածար կներով Հնացելով այդ ծխախոտի ապրանքանի շ ներկայացնող անձի օրինական գործունեությունը։ Այս հրամանով անձանց գործողությունները մարգայն Հայաստանի Հանրապետության քրական օրենսգրքի 289-րդ հոդվածով -20 սահմանված հանցագazմի հատկանիշներ։ այնը իրացման նպատակով կեղծ акциզային դրոշմանի կամ դրոշմապիտակ պատրաստելը, պահելը, տեղափոխելը, առաքելը, ձեռքբերելը կամ դրան օգտագործելը կամ իրացնելը։ Արերովի հանցագործության հատկարիշների փաստով նախապատրաստվում են նյութ քրական վարույթ նախաձեռնելու նպատակով։ Հայաստանի Հարաբերության Պետական Եկամուտների Կոմիտեի հետախնության եւ օպերատիվ հետախուզության վարչությունը քաղաքացիներին եւ տնտեսվարող սուբյեկտներին հորդորում է ծերցոնալ իրացման նպատակով կեղծ ակցիզային դրոշմանիշներ կամ դրոշմապիտակներ պատրաստելուց տեղափոխելուց եւ օգտագործելուց կամ դրանցով զխախոտային ապրանքները դրոշմավորելուց, հակառակ դեպքում այդ անձին կենթարկվեն պատասխանատվության օրենքի ողջ խստությամբ։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության եւ հասարականության հետ կապերի բաժին։